Հայաստանի Հանրապետության գործող վարչապետին եւ ես ինչքան տեղյակ եմ ինձնից առաջ այստեղ ապրել է Տիգրան Սարգսյանը, որից հետո տարածքը վերանորոգվել է եւ կահավորվել։ Այս պահին ինչ որ կտեսնեք, ես ուզում եմ ասել, որ ամբողջը պետական գույք է, այսինքն ես այստեղ ոչ մի անձնական բան չունեմ, ըստ էության ինչքան հասկացա, այո, հաստատ վստահաբար, որ մեր ընտանիքի անձնական գույք այստեղ ներկա չէ, եւ ես հիմա ձեզ ցույց կտամ բանը, տեսախցիկը շրջեմ եւ ցույց կտամ այս տարածքը եւ դրսից, նաեւ դրսից։ Սկսենք այստեղից, այստեղ մի այսպիսի աշխատասենյակ կա, ինձ ենք Ես արփինա, բայց իմ անձնական երեխան է, էլի սա։ Պետական չի, մնացած ամեն ինչը պետական է։ Ահա այսպիսի աշխատասենյակ։ Սա կարելի ասել այսպիսի հյուրասենյակ։ Ասում եմ, այստեղ ամբողջ գույքը պետական է, հետո արփին եմ ցույց տալիս, ասում եմ, իմ անձնական իմազնական երեխանը պետական գույք չի։ Հյուրասենյակը ահա այսպիսի։ Սելանանա։ Այսպիսի ֆոյե, հա, եթե չա մի չանց կարող է ճիշտ լինի ասել։ Ֆոյեկցի։ Ավել լավ դու պատմի։ Իպրսան բայնական բան։ Նախկինում էր ես երբեք։ Ինչ ա։ Սլավոնից նվագում եմ ուշիշան։ Ես երևի ճաշասին հայ երևի կարող ասել։ Այստեղ խոհանոցն է։ Այդտեղ ինչ ա։ Հատուկ։ Այսպես ասաս տոնտեսական հատվածն է, արպիս լուշ։ Ես էլ արպի հետ անիմնա, որ էլի մեր անձնական, պետական չի։ Ես կարի ինչա, որ ինչ կասուս տանում։ Միպակ։ Դե դուրս առանց ինձույց կտանք։ Բայց սուս։ Լավ է։ Հա։ Եվ երկրորդ հարկը։ Եվ այստեղ արդեն ներջարաններ են երկրորդ հարկում եւ երկու սանհանգույց, բաղնիկ, սուքարան, երեք հաստատ, այնքան շատ են, ստեղ թիվը կորցրել ենք, ճիշտն ասա։ Ձեր թույլ տվությամբ ես ներջարանների ներսը ցույց չեմ տա։ Դե ննջարան ասով, պետական ննջարան, արպիս գուշ։ Արի թրի։ Չույս տվեցինք։ Եվ էստեղ էլ ասանհան ուշտեր կա, այսինք ընդհանուր խատմամբ կանից է կա։ Հինք սանհանգույց կստեց։ Այ, բարի դուրս գան։ Եվ ավելի… Ահա, այստեղ այսպիսի միջավայր է, կանաչ և ծաղիկներ։ Ահա, այսպիսի ես էլ արտաքին տեսքն է։ Ինչ ես ասում արփի ասա։ Իսկ մայտեն ճագիկներ, ասա ճիշտ ու։
Լավ հոտա գալիս արդի։ Հիմա ես ենթադրում եմ, պատկերացնում եմ, որ ձեզ հետաքրքրում է նաև մյուս առանձնատները։ Այստեղ ճիշտ ասած չեմ հաշվել, բայց մի քանի առանձնատներ կան, երևի 7-8 առանձնատներ կան։ Ես հիմա ձեզ որպես պատմական հետաքրքիր վայր կուզեմ ցույց տալ այն առանձնատունը, որտեղ ժամանակին բնակվել են Կարեն Դեմիրճյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, հետագայում նաև Ռոբերտ Քոչյանը, ինչքան ինձ հայտնի է։ Ահա այս կորպուսում են բնակվել, ինչքան ինձ են տեղեկացրել Լևոն Տեր-Պետրոսյանը, նրանից առաջ Կարեն Դեմիրճյանը, ենթադրում եմ նաև Սովետական Հայաստանի այլ ղեկավարներ նույնպես այս շենքում են ապրել։ Ու հիմնականում, ինչքան հասկանում եմ, նախկինում ես է եղել հիմնական առանձնատունը, իսկ մյուսները հետագայում շարունակում է իհարկե ժամանակավոր ապրել այս պատի հետևում մյուս կողմում գտնվող առանձնատանը, բայց ես ձեզ ուզում եմ նաև ցույց տալ հանգստյան, ահա այստեղ այսպիսի ամառային լողավազան կա, նաև այսպիսի, ահա, հարմարություններ հանգստանալու համար, որը կառուցվել է վերջին, ենթադրում եմ, 10 տարվա ընթացքում։ Սա, չգիտեմ, պայմանականորեն կարելի ասել ընդունելությունների տուն է և ժամանցի չէ երես, տեղ ժամանցի վայր է, բիլյարդ, շախմատ պայլի կտրվեց, սեղանի թենիս, սա այսպես ասաց, այսինքն սա վարչապետի առանձնական մաս չի, այլ այստեղ ենթադրվում է, որ այսպիսի ընդհանուր տարածքա, սաունա, այն մյուս կողմում ուրիշ սաունակա, այսպես ասաց, այստեղ լույսը չգիտեմ ոնց եմ վառում, հա, տեսեք սենց, ինչքան ինձ եմ բացատրել ծովային աղերով պատրաստված այսպիսի ճոխություն, տեսնում եք եստեղ աղա, ինչ-որ, չի գիտեմ ես ինչա կարճասար, բայց մասնաժես է միակը, վայ, ես ինչ միացրի, ես ինչ-որ կնոպ կասեղ մեծի և երաշտություն միացավ և ես տեղից ինչ-որ ռոմանտիկ ծուխար։ Բայց ոնց են անջարտում։ Ես հույս ունեմ ինչ-որ համոզված ես։ Հույս ունեմ սենց, այսպիսի բանի յանտար է հայերեն ունց էր։ Այսպիսի հաճող սենյակ, որպեսի մեր իշխանավորները ժողովրդի հոգսերի մասին մտածելուց առաջ ռելաքսի հնարավորություն ունենան։ Հա, դուրս եկան ավտոմատ անջատվեց, սա, շուրջ դու անջատեցիր, ըհը, այսպիսի,
Հիմա այստեղ էլ սենց բակային հատված է, որտեղ ենթադրում ենք, ոչ թե ենթադրում ենք, այլ տեսնում ենք խորովածանոց և պիկնիկի համար վայրեր, այն էլ ենվացող շենքում է, այն ապրում է Սր Սարգսյանը, ես գիտեմ, որ շատերին հետաքրքրում է հանդիպում եղել, ա թե չի եղել, մենք ես չեմ հանդիպել, երևի այն օրը տղաս Աշոտը անցնելիս տեսել է ուղղակի Սր Սարգսյանին, ուրիշ որևէ, այսինքն ոչ միայն Սր Սարգսյանին, ես ինքս այս տարածքում որևէ մեկին ին բարձրաստիճան պաշտոնյաներից կամ գործող պաշտոնյան, հիմա այստեղ Գագիկ Հարությունյանն ապրում, ոչ մեկին չեմ հանդիպել, և ահա այսքանը, ուրիշելին ցույց տանք, լավ վերադառնանք նույն ճանապարհով և համարենք, որ ըստ էության մեր էքսկուրսիան ավարտեցինք, ես չեմ ուզում ոչ մի մեկնաբանություն անել, ժողովուրդ ջան, այս ամենի կապակցությամբ ասեմ, որ չգիտեմ սա ինչ միջոցներով է կառուցվել, պետական թե մասնավոր, բայց փաստը սա է, իհարկե այդ աղերով սենյակը երևի բանն էր, չէ՞, օրվա մեր էքսկուրսիայի գագաթնակետն էր, նաև չաներ, ես չէի իմանալու, որ սենց տեղ գոյություն ունի, արի, այս պիսի անաշ տարածքներ, և այնտեղ վարչապետի առանձնատան մոտ նաև պուլպուլա կա. Ահա սա է, պատմական շենքը Հայաստանի տարիներից, Հայաստանի ղեկավարությունը այստեղ է ապրել, Կարեն Դեմիրճյանը, հետո Լևոն Տեր-Պետրոսյանը, հետո նաև Ռոբերտ Քոչարյանը. Չգիտեմ Սր Սարգսյանը այդտեղ ապրել է թե չի ապրել, այս պահին այստեղ ապրում են Սր Սարգսյանը, ժամանակավոր, Էդուարդ Նալբանդյանը, ժամանակավոր, Գագիկ Հարությունյանը նույնպես ենթադրում եմ ժամանակավոր, որովհետև, այսինքն, ինչքան գիտեմ, օրենքով նախատեսված չէ, բարձրագույն դատական խորհրդի նախագահի ներկայությունը այստեղ, ահա ևս մեկ առանձնատուն հետևը կա, այն կողմում ընդհանուր առմամբ 7 առանձնատուն կա, կարծես թե ամենը ցույց տվեցի, նոր բան, որտեղ եկեցի, կալուրջ, ես ասում, հա, եսպիսի մի հետաքրքիր միջադեպ եղավ, երեք դուրս էինք եկել զբոսնելու, և մեր դիմացից երկու շնագայլ վազեց, այսինք վայրի կենթանիներ, և դա շատ տարօրինակ էր, շնագայլ, այսինքն շակալ, շակալ կամ չախկալ, և դա շատ հետաքրքիր, այսինքն տարածքը այդպիսին է, որ վայրի կենթանիները նույնպես իրենց լավ են զգում, այնքան ինչքան պաշտոնյաներ, բարձրաստիճան, լավ, ժողովուրդ ջան, այսքան այսօր ևս մեկ ուղի եթեր ունեմ, և հնարավոր է հենց հիմա մի քիչ անց մտնեմ եթեր, և ասելիքս վերաբերվում է դատական համակարգին, և կարծում եմ այդ ասելիքը շատ կարևոր է, հիմա այլ միատ էլ Արփին ու Շուշում ցույց տանք, ողջույն անասում, Արփի, ինչ ես անում, կարող ես միատ ողջույնը գիտես ինչա, ինչ ես անում Արփի, ինչ ես անում, լավ, Արփին քչախոսա եսօր, ողջունում եմ ժողովուրդ ջան, բոլորիդ, ամեն ինչ լավ է, եսա բժշկի եմ գնում, և բոլորիդ ողջունում եմ, և բոլորիդ ուրախ և բարի օր եմ մաղթում, և որևէ կասկած չունենաք, ամեն ինչ շատ լավ է լինելու, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ